Նայ, Դեվիդ Կոպերֆիլդի կուրսերին եմ գնում, ուզում եմ ֆոկուսնիկ դառնալ։ Երևանում որ կրկեսը բացեն, կարող է աշխատանք ունենանք այնտեղ։ Մեջիշն եմ դառնալու։ Մեջիշն եմ դառնալու, հա։ Հիմա նայի մի հատ առաջի բանը, որ մենք սովորել ենք, ի՞նչ է։ Սենց նայի աչքերս հիմա փակա, չէ՞։ Նայ, լրիվ փակա աչքերս։ Դու նենց որ ժողովուրդը տեսնեն, թվեր ես ձեռով պահում, 1 2 3 10, ու ես կռահում եմ։ Ես տնային աշխատանք եմ տվել։ Ես տնային աշխատանք եմ տվել, հիմա պետք է անենք։ 2 Հետո։ Մեկ։ How do you do that? Do you have a makeup? Հայսօր կսվել էի։ Տեղի գնացը։ 10